Բարև ձեզ, ես բժշկված եմ, ես Ոսկի Մկրտչյանն եմ, ապրում եմ Արագածավան գյուղում։ Ինձ մոտ խնդիրներ էր հայտնաբերվել, ձախ կողմի պարանոցի վրա հայտնաբերվել էր ուռուցք ու բավականին շոշափելի էր ու մարդիկ զգում էին։ Ես գնացի բժշկի ու բժիշկները ինձ ասացին, որ անհապաղ կոնտրաստային կատե է պետք արվել, որ հասկանան բարդ որակ է, թե չար որակ, միջամտություն կա վիրահատական, թե ոչ։ Ես գնացի, հերթագրվեցի, մինչև իմ հերթը կհասներ, ես Արագածավանում լսել էի, որ Կյանքի Խոսք եկեղեցի կա ու բժշկության աղոթք կար։ Գնացի, իմ համար աղոթեցին, ու երբ որ աղոթում էին, այդ ժամանակ ես զգացի, որ ոնց որ վիրահատություն լիներ իմ մեջ, ու դրանից հետո, աղոթքից հետո անցավ մի քանի օր ու ես գնացի, իմ հերթը հասավ, գնացի կոնտրաստային կատեն արեցի ու բժիշկը զարմացած նայեց ու ասաց, որ ոչ մի ուռուցք, ոչ մի գոյացություն չկա, նույնիսկ լուցկու հատիկի չափով այդ գոյացությունը չկա։ Ես փառք եմ տալիս Աստծուն, Տերը ինձ բժշկել է, ես բժշկված եմ Հիսուսով։ Ու ոչ մի ցավ չունեմ, ու հիմա ես շատ լավ եմ զգում ինձ։ Հիսուսը ինձ բժշկել է, շնորհակալ եմ։